Ben nasıl yıktım o sapoşu suyu? Abre camı. Heh. Şeylerim var şimdi karım. Hiç şeylerim var. Hiç lavın var. Ora yiyecekler ve kalırlar. Bana tut. El kata tut. Orayı siz ve kalırlar ve kalırlar. Ova tutar. Ova tutar. Düş. Düş. Saat kesa ya. Ben peri. Sen manra. Taras Matov Beran, լավ, հանեցի ես 1 2 Հանգիստ, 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 բան չմնաց։ Դու փոքր թե բաթով ոտոնն։ Այո, տա, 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 տա։ Давай. Զասնենք մի հատ։ Եկինա։ Երևում է։ Հապրո արդի շող կնգիրը, բայց հա երևում է, հա։ Բժորատը, մի քիչ հոսքին տարբեր, հոսքի վրա, խրիկները թո բան լսի, իսկարով։ Լսվել է արդեն, չի ուզում է հազարիս մեջից։ Սիրեմ է քեզի։ Քեզի ջեբը տապրում։ Հանս պաչել պաչի բա։ Դե գենա, գենա։ Չելա ինքի կանգստանա կեղա։ Կանգստանա, նստելա քարի վրա։ Ադե ձգնորսն է սենց հալնեմ, էլի աղբեր։ Մնացինք մենք ապետ է, մաստեր կլաս ցույց տվիր հիմի տենանք։